Հարգելի բարեկամներ, ես իմ խորը շնորհակալությունն եմ ուզում հայտնել նախկին նախագահ Արմեն Սարգսյանից բացառիկ ծառայության համար։ Արմեն Սարգսյանը արեց այն, ինչ շատ քաղաքական գործիչներին չէր ստացվում։ Նա միավորեց բազմաբևեր, բազմակարծիք քաղաքական ներքնաբնակը, և այսօր հրաժարականից հետո կարծես թե տարբեր քաղաքական ուժեր, որոնք լուրջ արճակատման մեջ են, քաղաքական բախումների մեջ են, բոլորը մի ձայն ողջունում են Արմեն Սարգսյանի հրաժարականը, ընդդիմադիրները, ծայրահեղ ընդդիմադիրները, իշխանամետ կուսակցությունները, իշխանության կուսակցությունը, բոլորը, այսինքն Արմեն Սարգսյանի մոտ դա ստացվեց։ Անկախ նրանից, թե որ իր գործունեությունը ամբողջովին հավասար էր զրոյի, ինքը որպես մաթեմատիկոս գիտի ինչ նշանակում բացարձակ զրո, նույնիսկ զրոյից ավելի պակաս, բայց այդ մի գործը իր մոտ լավ ստացվեց, միավորեց չմիավորվող ուժերին, բոլորը ուրախ են, բոլորը ողջունում են, որ այդպիսի քաղաքական թուրիմացություն, ինչպիսին է Արմեն Սարգսյան նախագահ, հեռացավ ասպարեզից։ Արմեն Սարգսյան ստախոս, Արմեն Սարգսյան պարազիտ, Արմեն Սարգսյան մարդ, որը միշտ ծառայել է իր սեփական շահերին։ Ինչի ստախոս։ Ես պատրաստ եմ պատասխանել այդ բառին տարբերացիաներում, ինքը ստախոս է, որովհետև ինքը թաքցրել է իրողությունը, իր քաղաքացիության իրողությունը, որը օրենքի կոպիտ խախտում է, կոպտագուն խախտում է, և ոչ միայն բրիտանական քաղաքացիության մասին է խոսքը գնում, պարզում է, որ ձեռք բերած ինչ-որ միջոցներով նախագահի պաշտոնը երրորդ նախագահից, ինքը նախորդ տեղեկացրել է երրորդ նախագահին այն խնդրի մասին, որ ունեցել է այլ երկրների քաղաքացիություն, և երրորդ նախագահն ասել է, որ ինչ-որ ձևով իրավաբաններով, դատապաշտպաններով և այլն կոնսուլտացիական է, և այդ հարցը կլոցվի, ինքը կլինի նախագահ։ Բնականաբար սիրուն աչքերի համար չէ ինքը հրավիրվել նախագահի պաշտոնին, ես համոզված եմ, որ լրջագույն ներդրում է ինքը ունեցել ֆինանսական այդ պաշտոնը ձեռք բերելու համար, բայց այս 4 տարվա ընթացքում ավելի քան համոզված եմ, որ Արմեն Սարգսյանը 1-10 հարաբերությամբ այդ ներդրած իր գումարները հետ բերեց։ Ոնց բացատրեմ։ Այդ այցեքարտը President of Republic of Armenia, Հայաստանի Հանրապետության նախագահի այցեքարտը ընդունվում է և ընկալվում է աշխարհով մեկ։ Ցանկացած դուռ այդ այցեքարտով կարող ես բացես։ Այդպիսի պաշտոնյա չկա աշխարհում, որը չընդունի կամ հեռախոսազրույցով չզրույցի Հանրապետության նախագահի հետ, անկախ նրանից, թե նախագահն ունի լիազորություններ, թե չունի։ Եվ այս 4 տարվա ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանը սպասարկել է իր և իր մտերիմների անձնական շահերը։ Լավ, դա էլ մեկում։ 4 տարվա ընթացքում, եթե մենք գումարենք հարկատուների գումարները, որոնք ծախսվել են նախագահ Սարգսյանի, Արմեն Սարգսյանի աշխատավարձի, աշխատակազմի աշխատավարձի, թիկնազորի, ավտոմեքենաների, շենքի գույքի սպասարկման, գործողումներ և այլն, դա լրջագույն գումար է 4 տարվա ընթացքում, լրջագույն, որտեղ նախագահական ինստիտուտը դա լուրջ գումար է նստում պետության բյուջեի վրա, և 4 տարվա ընթացքում արդյունավետությունը միայն տեսել են Արմեն Սարգսյանի մտերիմ բարեկամները, գործընկերները կամ հանցաընկերները, հանցաընկերները, որոշ այսպես ասած մախինացիաների գործերով, դա հետագայում կպարզվի։
հետագայում կպարզվի։ Եվ որոշ իր գործընկերներ հիմա արդեն միջազգային ատյաններում սանկցիաների տակ հիմա կհայտնվեն եւ այլն, դա մոտ ժամանակներս ամեն ինչ կպարզվի։ Իր գործնությունը Ղազախստանում, իր գործնությունը Արաբական երկրներում, Հայաստանի համար դա զրոյական բան է եղել։ Բայց նաեւ ես ուզում եմ անդրադառնամ մի շատ կարևոր խորամանկության, որը դիմեց Արմեն Սարգսյանը։ Մարդկանց դնելով կների կարտացիության համար ապուշի տեղ։ Ասում եմ, ես չեմ ուզում լինել նախագահ, որտեղ լիազորությունը սահմանադրությամբ սահմանափակված է, այսպես կոնկրետ։ Դրա համար է այդ դրանով ինքը հրաժարական տվեց։ Իհարկե ինքը հրաժարական տվեց ուժի պատճառով։ Բայց դա չէ կարող դա ասել, որ ես ստա խոսեմ, ես այլ երկրների քաղաքացի եմ։ Դրա համար ինքը պատճառաբանություն բերեց սահմանադրությամբ նախագահի լիազորությունները, մեխանիզմները բացակայության պատճառով։ Դա դրանից անհետ պատճառաբանություն չէ կարելի ուղղակի մտածել։ Չեմ կարծում, որ Արմեն Սարգսյանը ֆինանսական հնարավորություն չուներ պոլիտեխնոլոգներին կամ կոնսուլտանտների դիմել եւ մի հատ նորմալ պատճառաբանություն մտածեին։ Նույնիսկ անվճար կարելի էր դրամադրել այդ պատճառաբանությունը, անվճար։ Այսինքն, այն սահմանադրության վրա, որտեղ ինքը երթմնակալությունը կատարել եւ աջ իր խարդախ ձեռքը դրել է սահմանության վրա եւ երթվել է 4 տարի առաջ, կարդալով այդ սահմանությունը 4 տարի անց հետո հիշեց, որ ինքը այդ սահմանությամբ չունի լիազորություններ։ Դա կամ կատարյալ դաուն է պետք է ասեր, կամ խարդախ մարդ։ Արմեն Սարգսյանը դաուն չի, գիրք կարդացած մարդ է, ինքը ճշգրիտ գիտություններով զբաղվող մարդ է եւ չեղած տեղից գումար ստեղծող մարդ է։ Բայց այդ գումարներն է ոնց են ստեղծվում, դա էլ այլ հարց է։ Մեծահարուստ մարդ է, մեծ հարստություններով տեր մարդ է եւ իդեպ իր հարստությունների գերակշռող մասը, եթե 100% չէ, ապա 95% ինքը Հայաստանում չի պահում, որտեղ չի վստահում Հայաստանին։ Ինքը Հայաստանը դիտում է որպես խոպան, իր հարստությունը դրսում են։ Եվ հիմա ձևանելով, որ ինքը տալիս է հրաժարական նեղացած, ես կարծում եմ ինքը շատ մեծ ծառայություն մատուցեց։ Ոչ ոք լուրջ չի ընդունում այդ իր նեղվածությունը։ Ինքը դեռ պետք է պատասխան տա իր քաղաքացիությունը թաքցնելու համար, ես դա վստահ եմ, եւ պետք է մեր մոտ այդ պրեցեդենտը Հայաստանում լինի։ Բայց նաեւ ես ուզում եմ ողջունեմ եւս մեկ անգամ, որ ինքը կարողացավ միավորել չմիավորվող քաղաքական ուժերին։ Ես շատ ուրախ եմ եւ ես ընդհանրապես ուրախ կլինեմ, որ մեր քաղաքական ուժերը միասնական լինեն մի շարք խնդիրների շուրջ։ Եվ Արմեն Սարգսյանի այդ ֆենոմենը հենց դրանում է, ինքը միավորեց։ Միավորեց եւ Հայաստան խմբակցությանը, եւ պատիվ ունեմ խմբակցության ազգային ժողովում, եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, եւ արտախորհրդարանական կուսակցություններին այս հարցով իհարկե բրավո։ Արմեն Սարգսյանը շատ լավ գործ արեց։ Հետագայում պետք է հետամուտ լինել, որպեսզի խրդախ մարդիկ այլևս չօգտվեն պետական ինստիտուտների հնարավորություններից, եւ ես հույս եմ հայտնում, որ Հանրապետության նախագահ ազգային ժողովը կընտրի մի մարդու, որը լինի ազնիվ։ Ամենակարևոր խնդիրը այսօր ազնվությունն է։ Բազմաթիվ ձախողումները մեր պետության եւ նաեւ ռազմիդաշտում ցույց տվեցին, որ եթե իշխանությունը լինի ազնիվ, մենք շատ այդ ձախողումներ չենք ունենա։ Եվ ձախողումներից հետո կրկնակի երակի անգամ իշխանությունը ստացավ ժողովրդի վստահության մանդատը, որտեղ այս իշխանությունը ազնիվ է, գող չի, կորումպացված չի։ Կորումպացված մարդը պետք է լինի մերժված։ Ինչպես օրինակ մանկապիղծը, օրինակ մանկապիղծը եւ կորումպացված чиновниկը դասակարգային առումով նույն դաշտում պետք է լինեն։
երկուսն է պետք է լինեն ապուշինի։ Իջեցված կամ նսերմացած։ Կորումպացված մարդը բարևի արժանի չի, որտեղ նա գողանում է իմ, ձեր, ձեր երեխաների գումարները։ Կոռուպցիան չպետք է տեղ ունենա, եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ Հանրապետության նախագահի պաշտոնում կհայտնվի ազնիվ մարդ, գիտակից մարդ, փորձ ունեցող մարդ, ճիշտ խոսացող մարդ։ Այդպիսի մարդիկ կան։ Ես մոտավորապես պատկերացումներ ունեմ, ովքեր կարող են ընտրվել, եւ կարծում եմ, որ ազգային ժողովը մոտ ժամանակներս կկատարի ճիշտ ընտրություն։ Շնորհակալություն, ուշադրություն։